հոսկիս վերնագիրն է վերինները մտածենք որպիսի վերինները մտածելու կարևորությունը հասկանանք սուրգրքից մեկ օրինակ պետք է կարդամ ուրեմն այս մտքի կարևորության համար հաստատող համար նախ կարդամ կողոսացիի նամակի 3-րդ գլխից 1-4 համարները։ Կողոսացիս նամակ 3 գլուխ 1-4 համարները։ Իարդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում աստծո աճ կողմը։ Վերինները մտածեցեք ոչ թե երկրի վրայինները։ Որսսի դուք մեռաք եւ ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ հաստո մեջ բայց երբ որ քրիստոս մեր կյանքը կհայտնվի այն ժամանակ դուք էլ նրա հետ կհայտնվեք փառքով այստեղ հիշեցնում եմ ես քրիստոսի փրկության գործը, ողնու հարությունը, որին մեկացած ենք մենք հավատքով եւ Աստված այդ մեկության մեջ տեսնում է մեզ նրա հետ մեռած, եւ նրա հետ հարություն առած, եւ Աստուքանքն է աստոնոմանել մենք մեզ տեսնենք Քրիստոսի հետ մեռած, որպես հին մարտը, մեռած եւ հարություն առած։ Այսպես աստունը, եթե նրա հետ հարություն առած, խնդրեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում, Աստու աչքողը։ Վերինները մտածեք։ Ձեր ապագայի վրա մտածեք։ Դուք հարություն առած Քրիստոսի հետ, որտեղ Քրիստոս այնտեղ շուտով մենք նաև հենց ֆիզիկապես պետք է լինենք։ Փարք լինի մեր ճիրոճը։ Սակայն այս կյանքում, երկրավոր կյանքում շատ խանգարող բաներ կան, որ մարդու աշադրությունը գրավում են, շեղում են։ Շատ-շատ տարբեր հարցեր կարող են մարդուն խանգարել։ Երբեմն մարդիկ երկարոր խանգարող հարցերը երկբոր կյանքի մեջ եղող խանգարող հարցերը միշտ վերագրում են 사տանային, կարծես 사տանան քնած չէր, 사տանան արթուն էր, շատ էր շեղում ինձ եւ այլ եւ այլ։ Մենք այդպես ասելով չենք կարող արթանալ։ Ուրեմն մեկ հատված պետք է գա ཐամ հայտնության գրքից, որ այ աստոխոս, որ ուղված էր 7-ը եկեղեցիներին, ուրեմն ուներ երկու մեկնություն միտք, որ այդ 7 եկեղեցիները տվյալ ժամանակում երկրի վրա կային, որ ասում՝ ինչ ո՞ր է եւ ինչ որ լինելու է։ Այդ 7 եկեղեցիները կային։ Երկրորդ միտքը ինչ որ լինելու է՝ 7 տարբեր ժամանակաշրջաններ, որ հայտնության այս 7 եկեղեցիների ուղված խոսքի մեջ ամեն եկեղեցուն ուղված խոսքը կարծես այս դարաշրջանի մեջ տարբեր ժամանակաշրջաններ լինեին։ Առաջին եկեղեցու Եփեսոսի եկեղեցու մինչև Ֆիլադելֆիայի եկեղեցու ուղղված ժամանակաշրջանը, ինչպես հասկացվում է, Քրիստոսի առաջին գալուստից մինչև երկրորդ գալուստ եղող ժամանակաշրջաններ։ Որովհետև Ֆիլադելֆիայի եկեղեցուն ուղված խոսք է այսպես է հոսում շուտով ահա ես շուտով գալիս եմ հաստորեն ֆիլադելֆիայի եկեղեցու ժամանակաշրջանից հետո խոս ուղված լավրիկեի եկեղեցուն այս ժամանակում արդեն հազարամյա թակավորության ժամանակաշրջանն է որ ինչպես գիտեք հազար տարի կապվեց 사탄ան Այդ ժամանակ 사տանայի ազդեցությունը չկար ինչպես նախորդ 6 եկեղեցիների ժամանակաշրջանների ընթացքում։ Լավոդիկի եկեղեցու ժամանակաշրջանում 사տանայի ազդեցությունը չկար, չեն կար ASCII 사탄ան քնած է, քնած չէ։ Մասկային գործոն, ինչ որ կա, ինչ որ վիճակներ, եթե մի սխալմունքներ, դժվարություններ կան, մարտկային եույցյան կողմից էր մար, մարտուց էր ոչ թե սատանային ազդությամբ այս հատվածն եմ որպես օրինակ որոշել կարդալ եւ ամեն եկեղեցուն ուղված խոսքի վերջում ասում է ով որ ականջունի թող լսե ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին նույնպես այս եկեղեցուն ուղված խոսքը ասում է 22 համարում 3-րդ գլխի ավարտում է այսպես՝ ով որ ականջունի թողըս է, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Այսինքն, այն խրատը, որ կտրվի լավրիկեի եկեղեցուն, չի վերաբերվում միայն հազարամյակի մեջ եղող ժողովրդին, որ սատանան կապած էր միայն մարտկային ցորձոններ, այսօր մարտկային ցորձոնը մեզ մեր, մեր մոտ էլ կա։ Մենք թե հակարակություն ենք տեսնում 사τανայի եւ մի կարծես մի կարքին 사τανացյուն անողնել մարտկային բնույթն է մարտուն դեմ հակարակող ճշմարտությունից շեղող ազդեցություն ունեցողները հակումները ձգտումները չար եւ տեսենք կարդանք այս հատվածը ինչ խրաթ ունենք մենք այստեղից առնելու Ուրեմն հայտնության գիրք երրորդ գլուխ 14-ից մինչև 22 համարը պետք է կարդամ։ Լավուդիկեի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Ամենը՝ Հավատարին եւ ճշմարիտ վկան։ Աստծո Արարածների սկիզբը։ Իսկ հինը Արարածները նրանից սկիզբ առան։ Նա է խոսողը։ Գիտեմ քո գործերը, որ ոչ ծուրտ ես եւ ոչ տաք։ Ոչ թե ծուրտ լինեիր կամ տակ, ուրեմն, որովհետև գաղճես եւ ոչ տակ եւ ոչ ծուրտ, քես պիտի փսխեմ ին べるանից։ որովհետև ասում ես թե ես հարուստ եմ եւ մեծացա եւ ոչ մի բանի կարոտ չեմ։ Բայց չգիտես թե դու դժվար եւ ողորմելի եւ ախքատ եւ գույր եւ մերկ ես։ Ես խրատ եմ տալիս քեզ ինձանից կրակում փորձված ոսկի առ որ հարստանաս եւ սպիտակ հանդերձներ որ հագնես որ քո մերկություն մերկցան ամոթը չերևա եւ դեղ դիաչկերիտ որ տեսնես ես որոնց որ սիրում եմ հանդիմանում եմ եւ խրատում եմ ուրեմն ջան քարա եւ ապաշխարի Այս դրան առաջին կան գնացեմ եւ թակում եմ եթե մեկը լսէ իմ ցայնը եւ դուրը բանա կմտնեմ նրա մոտ եւ ընտրիկ կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ ով որ հախտում է կտամ նրան որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա եւ ինչպես ես էլ հախտեցի եւ նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա ով որ ականջունի թող լսէ ինչ որ հոգին ասում է yekeghetsinerin Ուրեմն ու շատ ուծություն դարձրեք այս yekeghetsu այստեղ սատանայի ազդեցությունը չկա։ Դուք տեսնում ես այն՝ մյուս yekeghetsineri ժամանակաշրջանում, ասում են, մեկին ասում է՝ գիտեմ որտեղ էս բնակվում, որտեղ որ սատանայի աթորն է։ Մյուսին ասում է նրանք որ իրենց կերծ հոգևոր են ասում, ասում են հрьяայն, բայց չեն, սատանայի ժողովք են։ Բայց այստեղ այդպիսի բաներ չի ասում, որ մեծ հակառակություն հավատքի դեմ, սակայն ուշադրություն դարձրեք։ Այս մարտիկ օրնության մեջին, հաջողություններ երկրի վրա βέρք ու բարի կարատություն խաղաց հنگիստ կյանք։ Հարստացել էին եւ Ինչպես են մարդիկ իրենց բավարարված զգում, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա, եւ ոչ մի բանի կարոտ չեմ։ Նյութական ունեցվածքը համարում է իրեն հոգեոր վիճակի ճապանիշը։ Ճանաչելու հոգեոր վիճակ ճանաչելու ճապանիշ եւ քանի որ նյութապես լավ են, խաղաղություն երկրի վրա ունեն հարստություն, Ես հարուստ եմ, ես բարձրացած amեծացա եւ, և ինչե ասում։ Կարծում եթե ինքը լուրջ հոգեվոր ընդհացքի մեջ է։ Որովհետեւ ասում են շարունակություն, բայց չգիտես թե դու քշվար, ողորմելի, ահկատ եւ գուր եւ մերկես։ Չգիտես, չես տեսնում դա, կամ իրական վիճակը չես տեսնում, ասում են որովհետև մարտիկ երկնավոր խաղաղություն ունենալով իրենց սրտի վիճակը, իրենց գաղափարները չեն խննում, չեն նայում իրեն անznակնության չեն գալիս։ Որ իրականությունս այս նայում եք մարդկանց հանդիպով հանդիպած նեղությունները, դժվարությունները, ոնց որ նպաստեն արդուն լինի մարտը։ Կյանքի այս կյանքի պայքարը, որ կա մեր շուրջը ճիշտ է նեղվում ենք, շատ փորձություններ, դժվարություններ, Աղօթք են կանոնում, այս փորձությունից դուրս գանք, այն մի սակարակությունից դուրս գանք, հակառակող մարտիկ, սուբգրքին, հակառակող մարտիկ, սուդվարթապետություններ, բայց արթարների համար ամեն ինչ բարի գործակից է դառնում։ Մարտիկ քնտրում են աստծո կամքը հասկանալ։ Սեուսի տակը զանազանելու պայքար։ Իրենց դժվարություններից դուրս գալու հավatքով յելքը տեսնեն։ Կարծում են աստծու Չնայած նոpasteում են որ մարդը արդուն լինի, բայց ֆիզիկական բարբոկ կանք ամենիջ խաղաղություն մարտիկ թմբրել էին՝ գաղջ, վիճակ։ Կարող է աղոտքել էին անում, գիրքել էին կարթում, բայց վերինները չէին մտածում։ Նրանք տարված էին երկրավոր բաներով։ Այնastիչան որ այս իրական վիճակը դժվար ողորմելի լինելը չէին տեսնում։ Այս, դեսեք, ասում է՝ դու ասում ես, ես հարուստ եմ։ Դերն ասում է՝ դու աղքատ ես։ Դերնիչ աղքատություն էր տեսնում այդ հարուստի մոտ, ողքեվոր աղքատություն։ Եվ ինչպես կարող է մարդը բավարարված զգալ գաղճ վիճակ, որովհետև ողքեվոր երբարը կա։ Աղոտքիանում, կարթում է, բայց չմտածում։ Աղքատը ճունի ողքեվոր դիտություն։ Եվ ասում է ոչ միայն լաբուդիկի եկեղեցուն այս խոսքը վերաբերվում ով որ ական ջունի թող լսի։ Այս խոսքերը նպաստում են բոլոր ժամանակներում ապրող հավատացյալ մարդուն, որ իրան ձգքննի հետևի ճշմարտության։ Աստծո խոսքի, Աստծո խոսքի վրա մտածելուն։ Շուտով պիտի կանգնեմ Աստծո առաջին։ Եվ մեծ-մեծ խոստումներ կա մեզ համար, տեսեք։ Այս վիճակում յեղող մարդուն համարել Ոճمیان կոճիանում Զարթնի, ում որ սիրում եմ նրան խրատում եմ, նաև խոստանում է, որ իր հետ աթորի վրա նստի։ Խրատ է տալիս ուղվի Զարթնի այդ վիճակից։ Ուշադրություն դարձեք, Մարտը ինքնակնության, որ պետք է գա, երբեմն կողքից օкնողները, որ Մարտուն օկնում են Զարթնի իր ոգևոր սարած վիճակը տեսնի, բայց Մարտը իր գործերին է նայում։ Ինչպես այս ժողովուրդը հարուստ ենք, նյութական բավարար վիճակ ունենք, եթե մենք հոգևոր չենք։ Բայց որտեղից էս բարիկները օրնել է մեզ Աստված, տեսնում եք Փարքաստուն, էս ունենք, այն ունենք։ Աղոթքարիցի Ագիսբեկ տվեց։ Մեքին առանք, կամ Երեխայից ճոխ համստացրեցին տանի կազմից, լավ հարսանի կարեցինք, բայց Ուրախանում է մարդը ու աղակի երկարու որ բաներով։ Բայց ծիրոջ փափագը սա է, վերինները մարդը մտացի։ Կարո մարդը այնպես մարմանդ, մարմանդ, կամանց, կամանց սարի ու չնկատի։ Չնկատի, որ դա իր վիճակն է, իրեն էր վերաբերվում այս խոսքը։ Այստեղ էլ օ սատանան չէր, որ գցեն սատանայի վրա։ Սատանան էր պատճառը թմրեցին, սարեցին, գաղջ վիճակի մեջ հայտնվեցին։ Ինչու է ասում՝ ով թե ցուրտ լինեիր կամ թե տաք։ Եթե որ մարդը գահս վիճակի ասես, չէ, դու դեռ նուրջ հոգևոր ընդհացի մեջ ես։ Մարդը այնպեսի վիճակի մեջ է, որ կարա ցույց տա, ես աղոտ կեման ունում, որոշ գործեր եմ անում, դուք ինչպես եք ասում, որ ես հոգևոր նորմալ վիճակի մեջ չեմ։ Ես ատիրոջ խոսքի վրա մտածելուն անտարբեր եմ։ Դուք ինչպես եք ինձ ասում այսպես։ Գաղջ վիճակը շատ ասես ցանր վիճակ է։ Երբ որ մարդիկ սառնեն, անկած իրենց անկած վիճակը ավելի հեշտ են տեսնում։ Մարտու հետ է խնդիրը։ Դժվարությունը աստեղ ոչ թե Աստված չի կարող կանգնեցնել։ Վերջմարտու կանգնեցնելը ոչ միայն աստծո зерքով է, նաև մարդուն դրությամբ է։ Մարտու կողմից քայլ կա։ Բայց գահշ վիճակում եղող մարդը չի տեսնում իր pakasությունը։ Եվ ի՞նչ է ասում, ի՞նչ pakasություններ այս գահշ վիճակում եղողը՝ թշվառ, ողորմելի, ահկատ, գույր, մերկ։ Կարծում եմ թե ինքը սուրբ ընթացքի մեջ է, չի տեսնում իր բացթողումները սխալները չի նկատում երբոր ցույց են տալիս նեղանում է վիրավորվում որովհետեւ ինքը մերք չի տեսնում իրեն ինքը ամեն ինչ նորմալ ընթացքի մեջ է դիրոջ խոսքն է մարդու աչքը լուսավորողը այ դանիելի մարգարեցյան մեջ ասում է բաներ խոսեց անորեն թակավորը եւ սուրբերին հարստացրեց ճշմարիտ հարստությունը ծիրոջ գիտությունն է եւ մարդիկ ինչպես թանաց նրանց Դանիելի մարգարությամբի որ ասում է հանդարտ ժամանակներում խախաղ ժամանակներում սուրբերին հարստահարեց բաներ խոսեց աստու հակարակ թեմաներ խոսեց որով հարստահարեց աստորեն այստեղ որ ասում է Ինչանից գրակում փորձված ոսկի արք ու իրական հարստությունը ոչ թե երկրավոր բարիկներն են այլ երկնային գանձերը Աստու կամքի գիտություն Աստուն ճանաչող խոսքն աստծո գիտությունը որով չես մոլորվի որով zdավոր ես եւ ասում եմ սպիտակ հանդերձներ առինձանից որ հագնես որ քո մերկության ամոթը չերևա դա քրիստոսի խաչի գործն է որով ծածկվեցանք նրանով արթարացանք զղջացինք ապա շխարեցինք նրանով արթարացանք սակայն մարդը չի տեսնում իրեն սխալների մեջ ու իր մերկությունը չի տեսնում եւ աստողումները չի տեսնում կարիք չունի այդ հանդերձների Սա շատ վտանգավոր վիճակ է, գաղջք վիճակը։ Եվ Մարտուն հանդիպած դժվարությունները իրականով որ նայում է, մարտուն զարթնեսնում են։ Այսօր, ինչպես Պետրոս Արաքյանն է ասում, կերպ կերպ փորձությունների մեջ էք։ Որ ծեր հավատքի փորձառությունն ավելի պատվական գտնվի, քան թե կրակում փորձված ոսկին։ Այո, այսօր Տարբեր Դա տարբեր դժվարություններ են մեզ հանդիպում, որոնք ստիպում են մենք մտածենք ծiroshkhovski-ի վրա, երկը գտնենք, հավատք գործադրենք, աղոթենք հավատքով, զարթնենք, մեզ քննենք, գուցե պատճառներ ունեմ, մի հատ իմ անձի վրա մտածեմ։ Կամ այստեղ ի՞նչ էր ասում։ Ձեր դիրաշկերիտ որ տեսնես, ես որոնց որ սիրում եմ հանդիմանում եմ և խրատում եմ, ուրեմն ջանք արա եւ ապաշխարիր։ Այս խոսքերը մեզ մտածելու տեղիք պետք է տան։ Այստեղ ի՞նչ որ խրատներ տալիս են, հենց աստծո, ասինքն աստծո առաջնորդություն, խնամք, ճանաչելու մտքեր են, խորհուրդներ են։ Վերինները մտածեք։ Հենց վերիններից է խրատել, խրատառնելը։ Դա հենց աստծո սիրո վերաբերմունքն է երկնային հոր ворթիների հանդեպ։ Խրաթարնելը, բայց երբ որ մարդը դժվարանում դկարանում է գախջիջի մեջ է հայտնվում, սկսում է բավարարված դեսնել իրեն, որոշակի արտաքին գործերով իրանձը քննել եւ ծածկել իրեն կարծես այդ գործերով նա խրաթի լսելու պատրաստ չէ։ Նույնիսկ հակառակը Ինչու եάσում, որոնց սիրում եմ հանդիմանում եմ, որ մարդը հանդիմանությունը համարում է չսիրելու արդյունք։ Չի սիրում դրա համար է հանդիմանում։ Ոչ։ Հենց դիտман պես էսպես ասում դերը, եւ իրականում դա սիրո արդյունք է։ Եվ տեսեք, հանդիմանել այդքան հեշտ բան չի։ Մի քիչ պիտի ինձ ասած վատամարտ լինես, որ մեկին մի sıխալ տեսնես, հանդիմանես։ Չէ, դու ինքդ քեզ վատ վատ մարտի պես ես։ Գարցեմ վատամարտ, ասեմ վատամարտ դարձրեցի ինձ, որ ես մեկին ինչո՞ւ մի բան խրատեմ, ասեմ։ Բայց քանի որ մարդը սիրում է իր ənերոշ իրանձի պես, դրա համար էլ ասեմ ոչինչ, թող վատամարտ լինեմ, բայց խրատեմ։ Բայց երբ որ մարդը գաղճ վիճակ է, հակառակ են այս սարարկին, սիրո վերաբերմունք չի տեսնում, չի տեսնում սա աստծու, այլ հենց սա աստծո зерք է, որ մարդու միջոցով ինձ հրատում է։ Վերինները մտածել նաև այս հարցում։ Մարդը չշտապի ամիջապես հակառակվել լսածին։ Իրականում ժողովուրդ, մարդկային կողմը դժվար է ողորմելի աղքատ, գույր, մերկ։ Մարդկային իյութիունը այդ է, որ կա։ Առանց tiroch, եթե tiroch շնորհքը, tiroch-ից առած օռնությունները մենք, ասենց ասած զատված մեզանից մարդկային իյութիունը մի կողմ դրած տեսնենք, տեսնենք, տեսնենք իրականում մարդ մարդ այդ պիսինը։ Եթե մարտը զուրկ բահի իրեն աստծո շնորհից օրնություններից, այդ վիճակը արագորեն արտահայտվելու է՝ դժվար, ողորմելի աղքատ գույր մերկ։ Բայց այդ մարտու հետ եթե խոսես, գասես, «Այս մարտը ինձ անից ուժ է հոգևոր»։ Երանի իրան։ Ընպես կապատ մի Իրագոտքների մասին դիր քարթալու մասին, բայց որ լսում ես, միք չի առել։ Դրանց վրա չի մտածել, իր անձը չի քննել, ասած խոսքով չի հարստացրել իր անձը։ Գաղջ վիճակը այդպիսին է, ժողովուրդը։ Եվ դեր բոլորիս համար շատ մոտ է։ Հա ես դրան առաջ կանգնացեմ եւ թակում եմ։ Շատ շատ դեպքերում ենք ինքներս ոնց որ Հզում ենք որ Աստված մեզ հաս ու ինչ որ բան է ուզում հասկանցնել մղում է դեպի Աստված ապաշխցություն անկեղծ ինքնակնություն հերուն նայելուն կամ որույցի մի բան եք ծрақջում անենք Աստված ուզում է որ հերուն նայելով ծрақենք որ որույցի մի ծрақիր մեզ չի հրածնի Աստուծը Աստված մեզ հետ է մոտիկ շատ մոտ ասում է իհարկե տիրոջ կամքն ու միջքը ընդունած մարտիկ ամեն ժամանակ տիրոջ խոսքի վրա մտածում են բայց եթե գաղջ վիճակ է ցարցես թակի դուրը սրտում մտքում չի ཐակավորում գողքին է մոտիկ է բայց չի ཐակավորում նա տեղ չի տվել որ ཐակավորի թակում է որ սпасում է դուրը բացի երբ տիրոջ ձայնը մարտը հասկանա Եթե մեկը լսի իմ զայնը եւ դուռը բանա կմտնեմ նրա մոտ եւ entry կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ այդ վիճակում այդ ժամանակ մարդը հախտական ընդացքի մեջ կլինի ով որ հախտում է կտամ նրան որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա սա պիտի լինի հախտողի ապագան վերինները մտածողը կհասնի այդ ապագային այս կյանքի ոչ մի դժվարություն մարդուն չի շեղի աստծուց ինչ չերածնի ծիրոሽ վրա խոսքի վրա մտածելուց դժվարություններ բոլորին են հանդիպում են բայց ասում եմ կմտնեմ նրա հետ entry կանեմ ասում եմ դերը քո ղեկավարի դերը քո առաջնորդի աստված մեր սրտում եր մտքում մեր Տերն մտքու, ու Թակավորը լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսը Տեզօրություն ջան նորից եմ ուսում կարթալ գոսացից նամակը այդ հատվածը որ կարդացի որդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո աճ կողմը։ Վերինները մտածեցեք, ոչ թե երկրի վրայինները, ովհասնզի դուք մեռաք եւ ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ, բայց երբ որ Քրիստոս մեր կյանքը կհայտնվի, այն ժամանակ դուք ել նրա հետ կհայտնվեք Փառքով։ Այս հաղորդակցություն ունեցող Մարթը տեսնում է ապագա excess-ած վերինները աստծո հետ ապագա է տեսնում եւ այս կյանքում եղող դժվարություներին հեշտ է հաղթահարում վերինները մտածել որտեղ որ Քր քրիստոսն է նստած աստծո արթարության կողմը աչ կողմը աստծո արթարության կողմը ծամեր ապագան է մեր կյանքը քրիստոսում է Նրան մեկացած են, նրա վրա պետք է մտածենք։ Թե իրավունքի արդարության, թե խրատների, թե Հիսուս Քրիստոսին ավելի ճանաչելու, ավելի քննելու սուրբ գրքով, նրան ճանաչողությամբ հայտնությունը մեզ սրտում պահելու, մենք շատ բան ունենք սովորելու ժողովուրդ։ Երբ որ մարդը բավարարված է զգում իրեն, գաղճ է, կարծում է ամեն ինչ գիտի, Եթե որ մարդը ծածում է գիրքը, տեսնում է որ շատ բան ունի սովորելու։ Իր առաջ նոր է բացվել դուռը, եւ այդտեղ, գիտեք, որքան գիտության, աստո գիտության դուռ էս բացում, այնքան նոր դուռ է տեսնում։ Այնքան ավելի է տեսնում քո հոգևոր աղքատությունը։ Ավելի ծառավ է արցանանում քո մեջ, աստո խոսքի վրա մտածելու։ Ոչ չե բավարարվածություն, այլ ծառավ է արտնանում տիրոջ հոսքի վրա մտածելու sense as ժամանակ դրամատրեմ։ Կյանքս անցնում է, իդ բերելու չեն այս ժամանակները։ Այսօր երկրի վրա է, որ մենք հաջողություն ենք շատ բան հասկանալու։ Այս դժվարությունները, որ մեզ շուրջն են, տեսեք, նպաստում են շատ բան հասկանանք։ Շատ ղրատների արժեք հասկանանք։ એમ որ ասում է բարիով հartifactId չարին, չէ՞, այդ ղրատի արժեքը դու հագիստ կյանքում չես հասկանա։ Ներության ամ մեջ, պայքարի մեջ յոհան մարդն է հասկանում այդ խրատի արժեքը։ Մի օրինակ ասեցի, շատ-շատ նման խրատներ կան։ Աստված ձեզ օրհնի։ Հավատացած եղեք, եթե մենք եկնեն այն արխայական մեջ ծնվածինենք այնտեղ, այսօր ինչ որ հասկացել ենք շատ բաներ չենք կարող հասկանալ։ Մենք այստեղ շատ բան ենք շատ նպաստում են երկրի վիճակը մեջ բրա, եթե վրա, եթե ծիրոջ խոսքի վրա էս մտածում, Ավելին խորապես հասկանast ծիրոջ խոսքի արժեքը մեծությունը իմաստությամբ խրատները վերինները մտածենք ժողովուրդ ժամանակ դրամադրենք որքան էլ հոգսը շատ լինի անանց տացնող հարցեր շատ լինեն բերը ցանը լինի մենք արթարացում չունենք մենք ավելի պետք է դրա վրա մտածենք ծիրոջ բաժին ժամը պիտի ծիրոջը տամ ու ոչ թե ուղակի plan կատարեմ նրա վրա պիտի մտածեմ Նույնիսկ հավաքույթ գալը մեզ համար չի պիտի լինի եկանք մեր պարտականությունը կատարեցինք մենք եկել ենք վերինները մտածելու համար ծիրոջ խոսքի վրա մտածելու համար այս դรามադրվածության պատրաստականությամբ պիտի գանք որ մենք հետո մտքներս պահենք ինչ վեր առանք ինչ ավելացրեցինք մեր գիտության մեջ աստված մեզ է